Հասախի հունն է, ամեն տարի գարնանը վարակ մսզուն բացվելուց հետո էս տեսնաստան։ Գյուղերն էլ են լսնում, բայց հիմնական գալացողը Մալեցիայից։ Այգե շատում մոտ օրերս կավարտեն Ստորին Հրազդան ջրանցքի վրա Աղբորսիչ կայանի կառուցումը։ Սեզոնին ջրատար խողովակները, դյուկերները չեն խցանվի, ոռոգման բնականոն ընթացքը կաթվածահար անելով, ջրի հետ էլ աղբը դաշտեր չի մտնի։ Ջրի օգտագործման սեզոնին, երբ դյուկերը փակվում է, մենք կանգնում ենք կրախի առաջ։ Այս աղբը այստեղ մաքրելու ենք, տանենք աղբավայր։ Աղբի ինչ տեսակ է այստեղ կուտակվում հարցից, տեղամասի պետը սրտնեղում է։ Ինչ ձեր մտքով անցնում է, մեբել, տեղաշոր, դիվանի, շշերը, պլաստմասայի, ծառ, թուփ, ամեն ինչ գեղեցիկ չի։ Մենք առաջինը մեզ կարգավորենք, նոր մնացածի մասին խոսենք։ Մինչև ոռոգման սեզոնի մեկնարկը շատ գործ կա անելու, դեռ պետք է մարդկանց սովորեցնել, որ ջրանցքները աղպատարներ չեն։ Մինչև այդ հիմնանորոգել են Ստորին Հրազդան ջրանցքի 1950-ականներին կառուցված 2040 մետր հատված։ Նախքան աշխատանքները կատարելու ջրանցքը եղել է լրիվ ամխիթար վիճակում, գոյություն էր գծել 6-10 հարամիներ, որտեղից կատարում էր ջրի արտահոսք, ջրաբերուկներով, շինախպով, կենցաղային աղբով լիքը։ Կենցաղային աղբից, տիղմից մաքրելուց հետո հեռացրել են բետոնի քայքայված շերտը։ Դրանից հետո կատարել ենք հիմնանորոգման բետոնային աշխատանքներ։ Կապիտալ վերանորոգումը իրականացվել, մոտավորապես 2500 մետր խորանարդ բետոնային աշխատանքներ պատերով, հատակով, թևիկներով, ջերմային կարերով և 6 ջրթող կառուցվածքներով, որից արդեն ջուրը բաց են թողնում։ Նախքան հիմնանորոգումը ջրի կորուստները 30-32% էին հասնում։ Շինաշխատանքների ղեկավարի խոսքով այսօր արդեն ջրի կորուստը հասել է 0-ի։ Այս տարածաշրջանում ջերմոցային տնտեսությունները շատ են, ոռոգման ջրի կարիք ավելի վաղ է առաջանում։ Երևի բաղովանի ջուր կթողենք։ Այս տարածաշրջանում ջրի պահանջարկը շատ շուտ է լինում։ Քասաղգետի ջուրը ուղում ենք այս կանալով։ Այս աշխատանքներն իրականացնում են Սևանից բաց թողնված ջրի շնորհիվ, հանուն այդչափ թանկարժեք ջրի կորուստների նվազեցման։ Կառավարության որոշումով Սևանը լճից բաց թողնված 170 միլիոն խորանարդից ավել ջրի առաջացած էներգիայի վաճառքից ստացվել էր մոտավորապես 1,452 միլիոն դրամ, որը տրամադրվել է դրամաշնորի կարգով ոռոգման համակարգերի հիմնանորոգմանը։ Այս դրամաշնորով 2022-24 թվականներին նախատեսված է շուրջ 6000 մետր ջրանցք վերանորոգել։ Արտաշատի Մայր ջրանցքում, Ստորին Հրազդանում, Ուջանի ու Ամբերդի դյուկերներում աշխատանքների մեծ մասն արդեն արել են։ Արտաշատի ջրանցքը վերանորոգվել է մոտավորապես 1050 մետր, 4 գլխամասային հանգույցներով և Հրազդանի կիրճի գլխամասային հանգույցը, որը շատ երկար տարիներ չէր վերանորոգվել։ Ծրագրով ոռոգման շրջանի ավարտից հետո Ստորին Հրազդանի ևս 1,440 մետր հատվածում կսկսվեն հիմնանորոգման աշխատանքները։ Ռոզա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։